Ժողովուրդ, լուրջ եմ ասում, ես մի օր կոնկրետ սկսելու եմ պրոբկի մեջ մարդկանց ծեծել, հանել ավտոյից, պրամ լուսամուտից, սենց կշտից բռնեմ, հանեմ ու քացու տակ գցեմ։ Բացատրեմ ինչի։ Էս, երբ որ ինչ-որ գծով գնում ես, խոսքի երկրորդ գծով ես գնում, մեկը երրորդ գծով առաջ ա ընկնում, վերջի պահին գիծ ա փոխում, որովհետև ինքը ձախ չէր ուզում գնար, ինքը ուղիղ էր ուզում գնար։ Էդ հələ հասկացանք ինչ որտեղ, էդ արդեն իմունիտետ ենք ձեռք բերել այդ լկտիության դեմ։ Բայց երբ քո գծում ա ինքը, երկրորդ գծում ա, գծից դուրս ա գալի, երրորդ ա մտնում։ Մի երեք ավտո առաջ ա գնում, էլի երկրորդ ա մտնում։ Էդ դրա անունը ոնց ա, էդ որ քֆուրն ա սազում դրան։ Ես չգիտեմ ուրիշ էլ ինչ ասեմ։ Неужели այդ ձևի բան անողը չգիտի, որ այն ավտոները, որոնց ինքը անցավ, իրա մամային, իրա պապային, իրա ազգուտակին, իրա ամեն ինչին հիշեցին, հիշատակեցին, փայլատակեցին։ Խոսքի ինչքան արժի քո ինքնասիրությունը, երկու ավտոյի երկարություն, երեք ավտոյի, քանի ավտոյի։ Չգիտեմ, լուրջ դժվար ա, այդ 5 րոպեվա թեմա է, ախր հնենք չի թե դու մի ժամ շուտ կհասնես, ուր որ գնում էիր, եթե տենց բան արեցիր։ Դժը 5 րոպե չի, մի րոպեվա տարբերությունը։ Неужели այդքան դժվար ա նորմալ ավտոն քշելը, ժողովուրդ։ Ախր բարդ բան չեմ ասում։ Բարձրագույն կրթություն դրա համար պետք չի։ Խտացակ ա պետք, ֆայմ ա պետք, մի քիչ նամուս ա պետք, մի քիչ թասիբ ա պետք, չգիտեմ, տենց հասկացողություններ կան աշխարհում։ Հայաստանում կային մի վաղտ։ Սկսելու եմ կոնկրետ մարդկանց ծեծել։ Ինձ ոչ մեկ չմեղադրի։